Ունենք 3 տեքստային խնդիր։ Այս տեսանյութում այս խնդիրները ոչ թե լուծելու ենք, այլ կազմելու ենք դրանց վերաբերյալ հարաբերություններ, որոնց օգնությամբ հետո հեշտությամբ կարող եք լուծել այդ խնդիրները։ Լուծելու եղանակը մենք արդեն քննարկել ենք նախորդ տեսանյութերում։ Առաջին խնդիր. 9 գրիչն արժե 630 դրամ, որքան է 7 գրիչի գինը։ Տեսեք, պետք է երկու հարաբերություն կազմենք եւ դրանք պետք է հավասարեցնենք։ Կարող ենք ասել, որ 9 գրիչի հարաբերությունը դրանց արժեքին 630 դրամի նույնն է, ինչ 7 գրիչի հարաբերությունը այդ 7 գրիչի արժեքին։ Նախ եկեք 7 գրիչի գինը նշանակենք x-ով։ X դրամ։ Ահա։ Ինչպես ասացինք, 9 գրիչի հարաբերությունը դրանց արժեքին 630-ի հավասար է 7 գրիչի հարաբերությունը x-ի։ Սա մի եղանակ։ Կարող ենք նաև իրար հարաբերել գրիչները եւ արժեքները, դրամները։ 9 հարաբերած 7 հավասար է 630 դրամ, այսինքն 9 գրիչի գինը։ Հարաբերած x 7 գրիչի գինը։ Սա էլ մեկ այլ եղանակ։ Այս երկու հարաբերությունները կարող ենք հակադարձ տեսքով ներկայացնել։ Կարող ենք 630-ը բաժանել 9-ի եւ դա հավասարեցնել x-ը հարաբերած 7-ի։ Այսպես։ Նույն կերպ էլ այս հարաբերությունը կարող ենք ներկայացնել հակադարձ տեսքով։ 7-9-րդը հավասար է x 630-երորդ։ Այսպես։ Այ հիմա կարող եք հեշտությամբ լուծել այս 4 տարբերակներից որևէ մեկով։ Անցնենք հաջորդ խնդրին։ 7 խնձորն արժե 500 դրամ։ Քանի խնձոր կարելի է գնել 900 դրամով։ Ահա։ Այստեղ կարող ենք 7 խնձորը հարաբերել իրենց արժեքին 500 դրամի եւ դա հավասարեցնել 900 դրամով գնած խնձորների հարաբերության այդ 900 դրամին։ Նախ եկեք այս անհայտը նշանակենք x-ով։ Գրենք x խնձոր 7 խնձոր հարաբերած 500 դրամ, այսինքն դրա արժեքը հավասար է x խնձորի հարաբերությունը դրա արժեքին 900 դրամի։ Միանգամից ներկայացնենք սրա հակադարձ տարբերակը։ Այսինքն 500-ը հարաբերած 7-ի հավասար է 900-ը հարաբերած x-ի։ Հիմա այլ խնձորները հարաբերենք իրար, դրամները իրար։ Կստանանք 7 հարաբերած x-ի հավասար է 500-ը հարաբերած 900-ի։ Չենք մոռանում համապատասխան ներկայացնել։ 7 հարաբերած x-ի 7-ը համարիչն է, ուրեմն մյուս կոտորակի համարիչն էլ կլինի 7-ի արժեքը, 500-ը։ Հայտարար x-ի դիմաց կլինի դրա արժեքը 900։ Եվ սրա հակադարձը։ Այսպես։ Սրանք էլ առանձնացնենք։ Այսպես։ Եվ անցնենք երրորդ խնդրին։ 5 հոգու համար նախատեսված տորթը պատրաստում են 2 ձվից։ Քանի ձու է պետք 15 հոգու համար նախատեսված տորթ պատրաստելու համար։ Կազմենք հարաբերություն։ 15 հոգու համար նախատեսված տորթ պատրաստելու համար անհրաժեշտ ձվերը, այսինքն այնինչ անհրաժեշտ է գտնել, նշանակենք x-ով։ Գրենք x-ը։ Ահա, 5-ը հարաբերած 2-ի պետք է նույնը լինի, ինչ 15-ը x-ի։ Ինչու՞։ Քանի որ 5 հոգու համար նախատեսված տորթին 2 ձու է պետք, 15 հոգու համար նախատեսած տորթին x ձու։ Տեսեք, համապատասխանաբար գրել ենք։ Կարող ենք ներկայացնել սրա հակադարձ տարբերակը։ 2 5/3-ը հավասար է x 15/3-ին։ 2-ը x-ի դիմաց եւ այստեղ հայտարարը կլինի 5, իսկ այստեղ 15։ Ահա։ Հիմա էլ մարդկանց քանակն իրար բաժանենք, ձվերի քանակն իրար։ 5-ը հարաբերած 15-ի հավասար է 2-ը հարաբերած x-ի։
եւ հակադարձը 15 հարաբերած 5-ի հավասարը x-ը հարաբերած 2-ի։ Ահա, սրանք էլ առանձնացնենք։ 3 խնդրի համար ստացանք 4-ական լուծման տարբերակ։ Սրանց օգնությամբ հեշտությամբ կարող ենք խնդիրները լուծել։